Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանի նախկին դատավոր Անդրանիկ Սիմոնյանը, որը 5 օր պաշտոնավարել էր որպես քնչական կոմիտեի տնօրենի տեղակալ եւ հիմա նշանակվել է ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ, չի համապատասխանում իր պաշտոնին։ Նա միջև Լոռու մարզի դատավոր նշանակվել է, աշխատել է ոստիկանական համակարգում։ Անդրանիկ Սիմոնյանը բավականին երիտասարդ է, ընդամենը 31 տարեկան, սակայն Արգիշտի Քյարամյանի օրինակով արդեն հասցրել է տարբեր պաշտոններ զբաղեցնել։ Պաշտոնական կենսագրությունը Ռուսիան համաձայն Անդրանիկ Սիմոնյանը սովորել է Հայաստանի Հանրապետության Ոստիկանության Ակադեմիայում եւ Կառավարման Ակադեմիայում, ստանալով իրավագիտության մագիստրոսի կոչում։ Նկատենք, որ քնչական կոմիտեի նախագահի տեղակալ նշանակվելով է հենց հնարավորություն ստեղծվել պաշտոն ստանալ ազգային անվտանգության ծառայությունում, սակայն փաստ է, որ Անդրանիկ Սիմոնյանը իր այս կարիերայի թռիչքներին հասել է ուրիշների շնորհիվ։ Հիմա նրա հովանավորը իմ քայլի քարտուղար Հակոբ Սիմիդյանն է։ Սակայն նկատենք, որ ազգային անվտանգության ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի համաձայն ազգային անվտանգության մարմինների ծառայողների գլխավոր պաշտոններին համապատասխանող կոչումների վերին սահմանը գեներալ-մայորի կոչումն է, իսկ ստորինը գնդապետի զինվորական կոչումը։ Դատավորի աշխատանքը չի համարվում զինվորական ծառայություն, հետևաբար Սիմոնյանը չէր կարող ունենալ նման բարձր զինվորական կոչում։ Հիշեցնենք, որ Արգիշտի Քյարամյանը ևս չուներ զինվորական կոչում և մեկ օրում գնդապետի ուսադիրներ ստացավ, երբ նշանակվեց ազգային անվտանգության ծառայության տնօրեն։